Բարև սիրելիներս, լուսինը գտնվում է խոյ նշանում, դեկտեմբերի 20-ին, գիշերը ժամը 02:52 րոպեից, մինչև դեկտեմբերի 22-ը, ժամը 06:54 րոպե։ Լուսինը խոյում դա Մարսի տունն է, պատերազմի և պայքարի տունը։ Երբ լուսինը մտնում է խոյ, դա նշանակում է տղամարդկային սկզբունքներ։ Նրանք ավելի են արիանում, գործում են ավելի արագ և հաղթում են։ Մարդիկ դառնում են ավելի վճռական, բաց, համարձակ, ավելի հակված կոնֆլիկտների, կեղծիքի և կռիվների։ Գերակշռում է եսասիրությունը, հակումը դեպի բռնապետություն։ Ուզում են մարդիկ լինեն իրենց տիրապետության տակ։ Խնդիրների մեծ մասը հաջողությամբ լուծվում է միայն հարցակման, ճնշման օգնությամբ։ Էմոցիոնալ ռեակցիաները արտահայտիչ են, իմպուլսիվ և կրքոտ։ Համենայն դեպս, մի քանի օր հետո շատ հաճախ են զղջում իրենց արարքի համար։ Վարորդները և հետիոտները շտապելուց կարող են ռիսկի դիմել։ Այսօր ավելի լավ է սկսել այն աշխատանքը, որը կարող է շատ արագ ավարտվել։ Այսօրերը բարենպաստ են այն մարդկանց համար, ովքեր աշխատում են իրավապահ մարմիններում, ոստիկաններ, զինվորական և անվտանգության աշխատակից։ Այս քանի օրերը բարենպաստ են նաև ադմինիստրատորների, ղեկավարների, քաղաքական գործիչների, ակտիվ ֆիզիկական աշխատանքով զբաղվողների և մարզիկների համար։ Մյուս կողմից կարող են նաև լինել վնասվածքներ գլխի, ողնաշարի, ձեռքերի և ոտքերի վրա։ Այսօր ավելի հավանական է գողություն և հարձակում։ Այսօր ավելի շատ գումար կծախսեք, քան կխնայեք։ Կարող եք շատ հաջող գործարքներ կնքել, եթե անմիջապես վճարեն դրա համար։ Մի վստահեք խոստումներին, որոնք հաստատված չեն փաստաթղթերով, դրանք շատ շուտ կմոռացվեն։ Այս ընթացքում գմված իրերը շատ արագ կմաշվեն, ջնջվում են, այսպես ինչ-որ այրվում են։ Կարող եք գնել մեխանիկական սարքեր, դանակներ, տարբեր գործիքներ, որոնք կարող են լինել սուր, նաև մեքենա։ Հակառակ սեռի հանդեպ հետաքրքրությունն այս օրերին ավելի է ուժեղանում։ Տղամարդիկ հակված են ապացուցել, թե որքան առնական են։ Այս օրերին սկսված սիրավեպը կլինի շատ բուրըն, բայց կարճ և փոփոխական։ Հիանալի ժամանակ է սեր խոստովանելու համար։ Եթե դուք մինչև այս չեք համարձակվել ասել ձեր զգացմունքների վերաբերյալ, ապա հիմա շատ ճիշտ ժամանակն է։ Միայն կոպիտ չասեք, թե չեք վախեցնեք։ Ինչպես են երեխաները պահում իրենց։ Երեխաներն այս օրերին պետք է սովորեն պայքարել, հաղթել և մրցել։ Նրանք հակված են կռիվների, վեճերի, այս օրերին շատ լավ է մրցույթների համար։ Ավելի շատ երեխաներին ֆիզիկական աշխատանք տվեք, որ անեն։ Կարող են ճակատով այս ու այն կողմ բախվել։ Երեխաները կունենան շատ էներգիա, թույլ տվեք դրանք արտահայտեն։ Կարող եք երեխաների հետ լինել շատ խիստ, նրանք կենթարկվեն ձեզ։ Այս օրերին օրգանիզմը սպիտակուցի կարիք է ունենում։ Կարող եք շատ գտնվել բնության գրկում, ավելի հաճախ մաքրեք մաշկը։ Այս օրերին օրգանիզմը թթվածնի կարիք է նաև ունենում։ Կարող եք մաքրումներ կատարել, մաշկի հարթեցում, պապիլոմաների, գորտնուկների, ներաճած եղունգների հեռացում անել։ Կշերքները չպետք է օգտագործեն դեկորատիվ կոսմետիկա դեմքի մաշկի և մազերի համար։ Նաև հոնքերն ու թարթիչները փորձեք ներկել ուրիշ նյութերով, ոչ ձեր մշտական քսուկներով։ Օգտակար կլինեն գլխամաշկի մերսումները, հատուկ կոլագեն պարունակող էմուլսիաների միջոցով մազերի հարդարումը, ձկների, կարիճների դեմքի գույնը փոխելու համար կարող եք օգտագործել տաք և սառը կոմպրեսներ։ Խոյերին, աղեղնավորներին և այծեղջյուներին խորհրդի տրվում օգտագործել դեմքի մաքրման այնպիսի նյութ, որում պարունակում է ալկոհոլ։ Ովքեր ունեն լայն ծակոտիներով դեմքի մաշկ, ապա կարող են սկսել երիցուկի և երեսպակի բուժիչ նյութեր։ Այսօր բարենպաստ չէ ականջները ծակելը։ Եթե մարդիկ կան, որոնց հստակ կհետաքրքրի այն օրերը, որոնցում գտնվում է լուսինը որևէ նշանում, ինչ է կարելի անել այգեգործության հետ կապված, կարող են ինձ գրել, միայն ջերմոցներ կամ այգիներ ունեցող մարդիկ։ Եվ իհարկե, առողջության վերաբերյալ վիրահատություններ կարելի են, այս օրգանները կլինեն շատ զգայուն ու շատ իրեղեք ոտքերին, մատերին, կրունգներին, գլխին, ատամներին, լեզվին, մկաններին, տղամարդկային օրգանին, լեղապարկին, զարկերակին և արյանը։ Այսքանը սիրելիներս, լավ եղեք։